Քանի որ գնաս խոսք քնչականից, մայր նուրա։ Մայր թուխտու գրիշ վեգալ զերոտ։ Քանի որ վերաբերում է Երևանի կայազորին։ Ուրեմն արաբկիրի քնչական բաժնի պետ Չալաբյան Հովանես, տեղակալ Մուրադզան Արմեն, ճանաչում ես։ Քրական գործ 14 13 67 22, գրի։ Գրեմ ամեն արգիշտ։ Մեղադրյալ Սամվել Սարգսյան, Վրույդի։ Բռնվել է 0.9 գրամ կրիստալով։ Ցույց մու կատվեմ արդը, որ 60 գրամ ունի տունը, 30 գրամ ունի գարաժում, պլուս 20 գրամ բանում։ Շորտեմ մեծած։ Բնակարանում։ Բնակվում է քաղաք մասից Բաղրամյան փողոց 45 տուն։ Տաքսու շոֆերը ոնց որ։ Նաև ցույց մու կատվել, որ 1 միլիոն դրամ, 1 միլիոն դրամի առել է թմրանյութ։ 50% փողը տվել է, այսինքն կեսը վճարել է, կեսը չէ։ Ինքն էլ տաքսիստ է։ Այսինքն մենք ունենք թմրամոլ տաքսիստ, որը քաշում է քթերը ու սկսում է պասաժիր տեղափոխել։ Ինչ է անում քո քնչականը, սկսում է գնատում։ Ոչ կալանք, ոչ բան։ 3 օր հետո տանում են դադարան կալանքի։ Ոչ դադարան, ասում է, խոմ դուք անորմալ չեք։ Հիմա թողել եք, հիմա էլ վերել եք ոչ կալանքի, մարդն էլ կամավոր ամեն ինչ ներկայացնում է։ Ինչի եք թողում, ինչի եք վերել։ Ասում է սիտի եղաք։ Քնիչ Էդգար Այվազյան։ Ունենք օպերատիվ տեղեկություն, պարոն Աբազյան, որ այս գործով Արաբկիրի քնչականը բավականին կլորիկ գումարը առել։ Մյուս քրական գործը 14 80 07 22, նորից եմ կրկնում, 14 80 07 22, փաստացի գողությունով անձը բերման է ենթարկվում Արաբկիրի բաժին։ Արվում է հարցում, որ հասկանան այս մարդն ով է։ Ից են ցուցատալի ռոզիսկ մեկ այլ էպիզոդով, նարկոտիկներով։ Ինչ են անում։ Կաշարքի մեջ գտնվող, այսինքն ռոզիսկի մեջ գտնվող մարդուն ասում են՝ բարի ճանապարհ, գնա։ Բայ-բայ։ Այս մարդը նորից անհետ գոլում է։ Միլիցիա կբռնում են, քնիչները թողում են։ Նորից խոսվում է $5000 կաշարքի մասին։ Մյուս քրական գործը Մեղադրյալ Օհանյան Հայկ, բռնվել է մեքենայով, որի մեջ եղել է 1 կիլոգրամ ու կես մոտավորապես պլան։ Բերմանա ենթարկվել Արաբկիրի բաժին։ Քնիչը իջնում է, մեքենան պլոմբում է, մեքենան ալում է MVD-ի տուգանային հրապարակում, այսպես ասած, բալան ավեկալում գնում է։ Մի քանի օր հետո, 2 օրից, այսինքն պարզվում է, որ մեքենայի միջի եղած նարկոտիկ մարկոտիկը բիզինդիր, չկա։ Պապաման, հատուկ պապաման տարածքից կորում է։ Նորից խոսում է բավականին բազմահազարանոց կաշարքի մասին։ 2021 թվականի հունիսից մինչև օրս, ուրեմն, հա, այս գործ ասել, ուրեմն գոյություն ունի Շմայսի աղբոր տղա, որը գտնվում է Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում։ Դատված է իբր թե նարկոբարոն եւ մաքսանենք։ Բայց այդ մարդը երբեք սահմանը չի հատել, սահմանին մոտիկ չի գնացել։ Բայց Վանեցյանից թեթև ձեռքով դրվել է մաքսանենգության հոդված եւ 266 հոդվածը։ Ուրեմն 2021 թվականից այս մարդիկ տարել են վերաքնիչ բողոք։ Մինչև օրս մի հատ չի եղել։ 2021 թվականի հունիս, այսինքն տարի 2-3 ամիս է, վերաքնիչ դա չի լինում։ Իայն մի դատավորնա ծրթամ, իայն մեկը հղիա, այն մեկը կովիդա, դատախազը վիրուսա եւ այսինքն տարի ու կես մարդը սպասում է իր դատական գործի եւ չկա։ Եվ նշենք, որ այս երիտասարդին, ում ես անձամբ ճանաչում եմ դեռ Վայկի զորամասից, որը կատեգորիկ հեռու է թմրանյութերից, դատապարտվել է 12 տարվա ազատազրկման։ Այստեղ մենք տենում ենք նարկոմաններին սաղին բաց են թողում։ 12 տարվա։ Ամենաբարձր հոդվածը պատիժը եղել է 9 տարի, քանի ամիս։ Դատավոր Մակյանը տվել է 12 տարի։